նախագահ Նարեկ Բաբայանին կենտրոնական բանկի խորհրդի անդամի ընտրության արդյունքները ներկայացնելու համար։ Շնորհակալություն, հարգարժան նախագահով, հարգելի գործընկերներ, կենտրոնական բանկի խորհրդի անդամի ընտրության համար առաջադրվել է Լևոն Սահակյանի թեկնածությունը։ Ազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 70-ը, քվեաթուփում առկա էր 70 քվեաթերթիկ, անվավեր քվեաթերթիկներ չեն եղել։ Ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Լևոն Սահակյան, կողմ 69, դեմ 1. Շնորհակալություն, այսպիսով Լևոն Սահակյանն ընտրվեց Կենտրոնական բանկի խորհրդի անդամ, շնորհավորում ենք պարոն Սահակյան։ Եվ շնորհակալ ենք քննարկել